Ինոթմին դայթիվ մեկ հայկական դպրոցի 6-րդ դասարանցին օրվա դասակցակի բոլոր դասաժամերն անցկացրեցին վրացերենով, որ վախորուժն էր վրացլեզվի հանդեպ գիտակցական մոտեցում ցուցաբերել ու նաև այդ կերպ վրացլեզվի օրը նշելը։ Առաջին դասը պատմություն էր թեմայի ժուրջ ուսուցչի հարցերն ու աշակերտների կողմից տրվող պատասխանները վրացերենով էին։ Սակարտվելով Թամար Մեփիս դրոշ Ատաս աս սանոցտաց խրացել Մեփ Գյորգին Թամար Թանամոսախտրեդ Գամուածխադան Ատաս աս 88 ծես Մեփ Գյորգիս գարդացվելի շենդեկ քվեղանաշի ռթուլի վիթարեվա շեիքնա Փեոդալուրմա արիստոկրատիան դայցխո բրձոլա Ատաս աս 85 ծես Գավլենիան Փեոդալուրմա արիստոկրատիան Երթմաջ գուպմա Թամարս, Միսի Սուրվիլի, ծինաղմդեք, շերտո անդրեի բոգոլովսկուսը, շվիլի, յուրի, աթաս ասը ոտխնուրց տացխրած ես, Թամար գարդացվալեպիս, դա յուրի սակարտվելու դանաց Գավլենիան։ Երթանին էկոնոմիկլաս դրերի պեոդալուրի սակարտվելաս կուլտուրա դոնես մի աղծիա, սակարտվելաս մինիշվելովանի զվելի շեիտանա պեոդալուրի սակարտվելաս պոլիտիկորի գայատիս սակմեշի։ Իսի ծիլչի կարպել կալտավ նախ է գրեբա և իս ծեմբիտ միսի նախվա ախլա իսեր մենատրեպա, տաղծը իշտա թավար մեպ է, մարսնիտ ուտկա թիթիանի, մարսնիտ նեստյան դարեջանի։ Աթապեկի Աբուբաքրս չէ ուտկա մսատեպիսը դա մեզոբել մուսլիման գամգեպլ է պսած ուգնել դա սամրատ։ Աբուբաքրման կակցևետ ուշվելա թարս, կարտնանում է գանցի պահեպամտես դիես մոծինա հանդեկ ես։ Նաուրը պես շամքորել է կալակիսկ լիտեևի մարդպես կարտվել է։ Դե սաղկումի ստասատկսի դան սակարտվելոշի կարտով դուտատեպա սայրով պոեզիա, Թամարի Սպերոչի շեկնուլի սայրով մծերլովա շոթար ուստավելիս վարկս տարսում։ Խելչի էպոնավոտից է պիտ միսի բեղ միս տարոզանի, թաղանի սամ ծորի բովարա, միսին խոլով մոյի գարա, գայի գարա, թաղստը նուշտոմա դացրել է պիտ կատմողարա։ Զիշտ յատիս դարի իխա ուծնա ուրի պիսխումիլի, տատիվ գրծնա պիս որջովովա, սրելչի իխո չավեսինի։ Մասան գոսնիս թանա գրծնովա, դիշի էրվա ռոգորդ կասա, մագրամ ունգա դայի ճիրո թավի ռոգոս տետոր ասա, ուծյան ագմատլով վերգատ վիղթի ռոգոս մեպ հետ խեշես վասա, ռոգոս կասում ուտավ է բիս մոսախ պեջատ մոգի բարեք մոմով ասա։ Այս մոմբրդրան անոթերից վետ է դկարմու իշվացի սարտկալա այդացա շուկ մաշուկի դամասկարպվա թանվերպվելա։ Այս մեկի դաշմի շետոշին դա նումավ ավլե վաստվալեց դարավ նախ է իմատնացվոց վախալխի դա սվախալեց։ Արձ Թամարի, արձ Թինատին, աղարձ Նեստան Դարեջանի, աղարձ Էրձյար էտղով ոտան սակարտվելոս ռոն նիշանի, կուլի անցվի դադամեր վիձյան, նաղվի անակ գամեցինան։ Հաջորդի բնություն էր աշակերտները դարձյալ դասը յուրացրել ու ներկացնում էին վրացենով, դասանյութի վրացենով մատուսման հետ կապված դժվարություններ չկային։ Ապա բարձրեկո, Ռոմելիա ճվենի դրևանդելի կարպետիլիս թեմա։ Չվենի դրևանդելի կարպետիլիս թեմա, սակարտելոս պրորատ ապավում։ Նախևակ դատնո այլուլի մեջխերի դղե, ստեպի դա պոտլովանի դղե դա ոտխի ինդրասնարինլի դիպի զոտետա։ Մցենարևի դա ծխովելևի, Հովելի մցենարևի դա ծխովելևի արի սակարտելոշի, ապա հայկանուշ մոտի սախաստան, խովակի։ Ապխազեցի խարովեն պոնտիս մուխա, դիրիպի, ծիպելա, ժոլոց, խովրով են մկելի, կարշեն մկելի, խաճավի, դա կոմբեշի, ստորյաշ։ Արիս կեխի մզերը գարե ուլի գորի իրենի պոնտյուրի մուխա, նիդլիա սվավի տվիս բաղախի, դապնա վիկարի դա սալակմելի։ Սոլ է ուրի հիենա, թա կովկասյունի թա։
არის დათვი, ნომები, კურდღელები და ზღარბი. ორი გიშა სამიისთვის ფილი, ფორტული, მოაჩერებული ხალახი. როგორი ენდემიკური ტიპი არის საქართველოში? რუხი ძერო, ჩორა, ჩორა ვარტი. Երրորդ դասաժամը վրացերն հենց այստեղ էլ պետք է կանգ առնել վրացերի ուսուցման վրա, ոչ միայն այս, այլև Նինոց Մինդայի շրջանի բոլոր դպրոցներում վրացերի խորացված ուսուցումը անցկացվում։ Նպատակն է հայախոս տարածաշրջաններում բարձրացնել վրացերի իմացության ստայդեմ հաղորդակցման մակարդակը, որպեսզի ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներն առողջ դոտ կարողանան ինտեգրվել վրացասարակությանը։ Ոտմետի ապրիլիա դա դետայենի ստղես, ռոգործ վիցիտ, ոտմետ ապրիս թել սակատվելոշի տարդեղա ոնիս զիրվա։ Դետայենա արիս ծվիրպասի սալարում, դա ուսուրուլ է ուլիր վեղուլի, ռոմերշի ծացուլիա, թելի սին դիդրե խալխիս գոնե վիսա, Ale modi takhla, čuen monus minus deda enis hims, da šemde garantzila čenu čueni gafoti. Ենա սուլիսա դա գուլիսա, դետա բոծի ժեշմարիտի կարատլեպիսա։ Վել ասեն մետա թուրամ ես էպուցնեվա, ես արիս կարտուլի ենա, սոր էդ կարտուլի ենա, վել ասեն նիշվեն ավանի գարանդիա, չվենի մոմավալի թվիտմ Չվեն իսուն կվիստիտո ալամը, շեն ջիրթա չվեն թա տկվիլո ալամը, շեն գիրո չվեն թա կվատա դա գիրթա, շեն էրթի շեն իրչի սամարի զիրթա։ Կարթուլի մարդո ենա, կարթուլի կարթվել ծմենա, մերթիա, բերիս ծերա, զվարոա իմոդենա։ Շենակնիս ինոս, ռեմնոս ամարիս, իբերիս ենավ, ենավ, թամարիս, շեն նիջո չեմոգիս, էվ մուլազապ ենավ, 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 ծոտ նասին գիրեա, մերը իմիս հանամարդի ամիսի հիտնա, ռոմրած կունդա բևրստավորիքո Վրաց լեզվի օրն է։
Ես ուզում եմ, որ մեր դասարանը ավելի լավ տիրապետի վրաց լեզվին եւ ուզում եմ, որ ավելի խորը իմանանք վրաց լեզուն։ Այսօր ապրիլի 14-ը վրաց լեզվի տոնն է։ Մենք շնորհավորում ենք բոլոր վրացիներին եւ ուզում ենք ավելի լավ անցնել եւ ավելի լավ սովորել մեր բարեկամ լեզուն։ Մերոմ գիտ բինարիս քվեգանազե սաուկեցեսի մոսա օբրե վիծտի ցիգնի սորետ ցիգնիա ցոնդիս սաունջե ռոմելիսաց քվելազե մետի ծորա ակս Մենք լավ ենք տիրապետում վրաց լեզուն, ես շատ եմ սովորում վրաց լեզուն եւ լավ սովորում եմ։ Ինչպես գիտենք, թիվ 1 դպրոցում վրաց լեզուով աննվիրված միջոցառում էր, միջոցառումը կազմակերպված էր 6-րդ դասարանում վրաց լեզվի պատմության եւ բնության ուսուցիչների կողմից։ Շատ շնորհակալություն նրանց այսպիսի միջոցառման համար։ Երեխաները շատ լավ ձևով ներկայացրին պատմության առարկայից, բնության առարկայից եւ վրաց լեզվի առարկայից միջոցառումը, շնորհակալություն եւս մեկ անգամ։ Դպրոցում վրաց լեզվով կապակցությամբ նաեւ հելադրություն անցկացրեց լավագույն հելադրությունների հեղինակները, պարգևատրվեցին առաջին, երկրորդ եւ երրորդ կարգի դիպլոմներով։ Գոջո, մեթաուրեբի կամո։ Խեվշի շեմոսներ զեպսա դա պիլիկեպզե գուշագեբի դաղենը։ Էրդերդիմ սագուշալ նարովանդա ունիսես չարապար։ Կզաշի գրաղաց մահորի գայգոնա դա կդես ամոյպար։ Մթիդա մոտիոդնեն գուգուա դա ձիտի։ Գուգուա կարս թխովրա։ Թանա գզնովա գայիցիա։ Կալմա ուվասում։ Հրամի պարտխար դա թանա գզնովաս ռոգոր գագիցևո։ Գուգուա ուտխրա։ Մեն վիցի շեր ունիսեր գիխպարս։ Ծավան մաս մոգլա։ Միս թավս մովիտա շեց մոգլավ դա մեծ թավս մովիկրան։ Ամսիտվեմիս շեմդեք ուգուաս ռապատ դայեշվա բիլիկսը։ Ձիձիա շեղ կիլվա դա կայեքանա կնդիսակ է։ Մոխե վե էբի։ Արդյունքներ ամբոպելուց հետո հասաժողովը Անդրես Լավագույններից Լավագույնը։ Առաջի կարգի դիպլոմով պարգևատրվում է Իզոլդա Պետրոսյանով 10-րդ դասարանից։ Շնորհավորում եմ, ընկերներ, ավելի շնորհակալություն ասել։ Երկրորդ կարգի դիպլոմով Գայանե Իրիցյան։ Մարիամ Բեզայան, երրորդ կարգի դիպլոմով պարգևատրվում է Սեդա Ազոմանյան, Դավիթ Պետրոսյանը, Աննա Զուրմաջյանը, մեզ համար, բոլորիս համար անհրաժեշտություն է ավելի լավ տիրապետել պետական լեզվին, տիրապետել այն լեզուն, որ երկրում ենք ապրում ենք, որպեսզի կարողանանք գործել, աշխատել, արարել, ինչքան լեզու գիտենք, այդքան էլ մաշտենք, ապրեք, շնորհակալություն։ Յուրաքանչյուր ազգի պատմության հիմքը լեզուն ունես, լեզուրը մնաց որպես ազգաշխարհի քարտեզին։ Հենց սրա, այսինքն լեզվի պահպանության համար էր 1978 թվականի ապրիլի 14-ի բազմահազարանոց հանրահավաքը Թբիլիսիում, որը տվեց իր արդյունքը։ Վրաց լեզուն պահպանեց պետական լեզվի կարգավիճակը։ Մեզ հայերիս համար վրաց լեզուն մարմնից հետո երկրորդն է, մենք պարտավոր ենք իմանալ մեր երկրի պետական լեզուն եւ լինել Վրաստանի լիարժեք քաղաքացի։